Հայերի Բաքվում ընթացող կեղծ դատերից մեկի ընթացքում Դավիթ Իշխանյանը հիշեցրել է, որ նախորդ անգամ ասել էր, որ ցանկանում է ծանոթանալ մայիսի 24-ի և 26-ի դատական նիստերի արձանագրություններին, սակայն դատավորը փաստացի չի արձագանքել։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղարը ասում է, առաջին դեպքը չէ, որ համոզվում ենք ադրբեջանական կողմը խեղաթյուրում, խմբագրում ու փոխում է հայերի ասելիքը, դա ներկայացնում իրեն անհրաժեշտ լույսի տակ։ Ինքը Աբրամյանը գերիների ընտանիքների հետ զրուցելով է իմացել, որ ադրբեջանական մամուլում հայտնված տարբեր տեղեկություններ չեն պատասխանում իրականությանը, խոսքը խեղաթյուրված է ներկայացվում, իսկ որոշ դեպքերում ճիշտ հակառակ միտքն է հրապարակված։ Հնչող հայտարարությունները, այդ մարդկանց շփումները իրենց ընտանիքի անդամների հետ, որը բնականաբար խիստ համապատասխան են, ցույց է տալիս, որ ոչ միայն ցույց է տալիս, այլ վերահաստատում է այն բոլոր մտահոգությունները, որ այդ գործընթացը ամբողջությամբ կեղծ է, Ադրբեջանն ունի քաղաքական պլանավորում եւ այդ մարդկանց փորձում են այնտեղ այդ մարդկանց խոսքը խեղաթյուրելով օգտագործել դա Հայաստանի պետության դեմ։ Այս արձանագրումները հիմք են միջազգային կառույցների համար անհրաժեշտ եզրահանգումներ անելու ու դա հետագայում Ադրբեջանի իշխանությունների դեմ քաղաքական ճնշման միջոց օգտագործելու համար, ասում է պատգամավորը։ Արձանագրում դատավարության հետ կապ ունեցող բոլոր ընթացակարգերը խախտված են։ Նպատակը այս գործերի կեղծ արդյունքները օգտագործել Հայաստանի դեմ, խմբագրել, փոխել իրականությունը, նաև մաքրվել։ Ադրբեջանը փորձում է վերջին 35 տարվա պատմությունը վերախմբագրել, դա օգտագործել Հայաստանի Հանրապետության դեմ բանակցային գործընթացում հանգամանքից թե ով այդ պահին կլինի իշխանությունը։ Նպատակը ոչ միայն քարոզչական, այլ նաև քաղաքական եւ իրավական հիմքեր ստանալն է եւ դա անպատասխան process-ի վերացել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Իրավապաշտպանն էլ իր հերթին է արձանագրում, Ադրբեջանը տեղեկատվական առումով հստակ քաղաքականություն ունի, բացառապես ընտրովի տեղեկություն է դաշտ ուղարկում, այն շեշտադրումներով, ձևակերպումներով ու բառերի ընտրությամբ, որը ձեռնտու է բնականաբար բռնապետի վարչակազմին։ Շատ հեշտ պատկերացնել է լինում, որ կոնտեքստից դուրս ինֆորմացիա է մատուցվում, թերի է մատուցվում, որպեսզի համապատասխան տպավորություն ստեղծվի եւ այլն։ Այսինքն, եթե որևէ անկախ դիտորդ կամ լիարժեք հեռարձակում չկա նիստերի դահլիճից, որպեսզի մենք հասկանանք ինչ ցուցմունք տվել է կամ չի տվել կամ ինչ բառապաշարով է, ասենք ինչ որ մի բան մեկնաբանվել այդ մեր գերիների կողմից, ուստի մեր կանխավարկածը այն է, որ ինֆորմացիան թիրախեղված է եւ միշտ չէ, որ համապատասխանում է իրականությանը։ Փաստացի դռնփակ են ընթանում, դռնբաց հռչակված դատավարությունները, միջազգային լրատվամիջոցները թիրախավորված են, Կարմիր խաչը, այսպես ասենք, չեզոքացված։ Ստացվում է դատարանում ինչ էլ ասվի, Ալիևի խմբագիրները դրանք ներկայացնելու են անհրաժեշտ տարբերակով, իբրև թե փաստեր արձանագրելով ու կոտակելով Հայաստանի դեմ։ Տիգրան Միկրողինյան, ժամը լրատվական։